Իսրայելը պատրաստում է Գոլանի բարձունքում կրկնապատկել իր ինտակառուցվածքները։ 1967 թվականին արաբ-իսրայելական 6 օրյա պատերազմի ժամանակ Իսրայելը ներխուժեց ու գրավեց Գոլանի բարձունքը ու մինչև հիմա այն իսրայելի վերահսկողության տակ է։ Հիմա իսրայելի կառավարությունը պատրաստում է կրկնապատկել բնակչության թիվն ու ընդլայնել ինտակառուցվածքները։ Գրամատո գոլանի իսրայելից Սիրիայում արդեն 10 տարի ձգվող քաղաքացիական պատերազմը բոլորին ցույց տվեց, որ գոլանի բարձունքը ավելի լավ է լինի իսրայելին ու մնա խաղաղ ցաղկող ու կանաչ։ Սրան այլ ընտրանք չկան։ Բենեթե հիշեցնում է, որ 2019 թվականին Թրամփի ըստ իսրայելական քաղաքականությունը ճանաչեց գոլանի բարձունքը որպես իսրայելական տարածք։ Այս փաստն իսրայելի համար կարևոր հիմք է։ Առաջին հերթին պետք է ասել, որ գոլանի բարձունքն իսրայելական է, սա փաստ է 81 թվականից իվեր քննարկման ենթակա չ Քամփի եւ Բայդենի վարչակազմերը հաստատել են որ որևէ փոփոխություն չի լինելու։ Ա Գոլանի բարձունքից Նաֆթալի Բենետի հայտարարությունները դուր չեն եկել Գոլանի բարձունքի բնակիչներին։ Նրանք վարչապետին հիշեցրել են որ Գոլանը արաբա-իսրայելական տարածք է ու այստեղ ապրում են արաբներ։ Շուլտևի հիշացնել Իսրայելի վարչապետին, որ այս տարածքում բոլորը խոսում են արաբերեն ու Գոլանի բարձունքը Սիրիայի արաբական հանրապետության մասն է։ Կապ չունի դա ինչքան ժամանակ է արդեն այն օկուպացիայի մեջ։ Այն մեր զինված ուժերի շնորհիվ կվերամիավորվի Սիրիայի հետ։ Գոլանի բարձունքում Իսրայելի վարչապետի պլանները նախ պետք է հաստատվեն կառավարության նիստում, սակայն նիստը հետաձգվել է, քանի որ վարչապետի 14-ամյա դուստրը վարակվել է կորոնավիրուսով եւ Բենեթը հիմա ինքնամեկուսացման մեջ է։ Ավետիս Հարություն